Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով իրավական բացերն ու անորոշությունները թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Հարություն Հարությունյան, փաստաբան, Վարազդատ Ասատրյան, փաստաբան եւ Աննա Մելիքյան, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության իրավական հարցերով փորձագետ։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես Սահմանադրական դատարանից պահանջվեց 4 տարի ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի սահմանադրությանը համապատասխանության հարցով որոշում կայացնելու համար։ Ըստ գլխավոր դատախազության հակակոռուպցիոն դատարանում այս պահին ապօրինի գույքի բռնագանձման 136 հայցադիմում կա, ընդհանուր հայցագինը կազմում է շուրջ 600 միլիարդ դրամ։ Պարոն Ասատրյան, քննարկումը սկսենք ձեզանից, նախ կներկայացնեք, եթե հնարավոր է, այսպես տեղեկացնելու համար, ուղղակի նշեմ, որ ընդդիմադիր պատգամավորներն էին դիմել Սահմանադրական դատարան, որն էր մտահոգիչ կետը, արդյոք դրույթները, թե ամբողջ օրենքը եւ ինչ անորոշություններ ու բացեր մնացին, Սահմանադրական դատարանի որոշումից հետո, խնդրեմ։ Միացեք։ Նշված օրենքը, որը որ վիճարկվում էր Սահմանադրական դատարանում, ամբողջությամբ էր վիճարկվում, ըստ էության եւ դա տրամաբանական էր, որովհետեւ ինքը օրենքը սկզբից մինչեւ վերջ խնդրալույս դրույթներ ուներ, այսինքն իրավունքների պաշտպանության համաչափության տեսանկյունից, սեփականության իրավունքի պաշտպանության տեսանկյունից բազում խնդիրներ կային, նորամուծություններ կային օրենքում, որը որ մեր գործող օրենսդրության հետ որպես այդպեսին չէին համադրվում կամ խորթեին, այսինքն մեծ հաշվով նաև սահմանադրությանը մեր գնահատմամբ հակասող, դրա համար երևի թե նախաձեռնություն եղավ եւ վերջնարդյունքում Սահմանադրական դատարանը ընդունեց վարույթ եւ ունեցանք այն, ինչ ունեցանք, այսինքն եղավ որոշումը, որը որ կայացվեց Սահմանադրական դատարանի կողմից։ Այո, մեկնաբանություն տրվեց 2, 5-րդ եւ 24-րդ հոդվածների վերաբերյալ, ըստ այդմ դատարանը եզրահանգեց, որ բռնագանձման ենթակա է այն գույքը, որը պաշտոնյան ձեռք է բերել պաշտոնը ստանձնելուց հետո, ինչպես նաեւ այն գույքը, որը կապ ունի հանցանքի հետ։ Մնացած դրույթները բարձր դատարանը ճանաչեց Սահմանադրությանը համապատասխանող, խնդրեմ։ Այդ դրույթներն էլ Սահմանադրությանը համապատասխանող ճանաչեց բարձր դատարանը իրականում, բայց ուղղակի կիրառման տեսանկյունից Սահմանադրությանը համապատասխանող ճանաչեց այդ ուղղություններով գույքի բռնագանձումը, այսինքն մեծ հաշվով ավելի մանրամասնում կային գլոբալ երկու ուղղություններ, մեկը օպերատիվ հետախուզական գործունեության տեսանկյունից հարուցված գործերը, այսինքն դրա միջոցով առաջացած գործերի խումբը, մյուսը հանցանքի հետ առնչվող քրեական գործերի հիմքով հարուցվող գործերը, այսինքն օրենքի 5-րդ հոդվածի առաջինից 4-րդ կետերի հիմքով եւ նույն հոդվածի 5-ից 6-րդ կետերի, այսինքն երկու ուղղություններ ըստ էության գլոբալ տարանջատված օպերատիվ հետախուզական գործունեության եւ քրեական գործի հետ առնչվող արարքով պայմանավորված, այսինքն ուսումնասիրություն սկսելը։ Բարձր դատարանը հենց այդ երկու ուղղություններն էլ որոշակի հստակեցում մտցրեց, մասնավորապես առաջինից 4-րդ կետերի մասով, որը որ առնչվում էր հանցավորության հետ կապին, դիտարկեց, որ բռնագանձման է ենթակա բացառապես այն գույքը, որը համապատասխան հանցանքի հետ կապ ունի, այդ կապն էլ որոշակի տեսանկյունից տվեց նաև տրամաբանությունը։ Մյուս կողմից օպերատիվ հետախուզական գործունեության տեսանկյունից էլ քիչ տարբերվող մոտեցում դրսևորվեց, հիմքը դրվեց ուսումնասիրվող սուբյեկտի, այսինքն այդ դեպքում պաշտոնատար անձի պաշտոն ստանձնելու պահը, իսկ միշտ պաշտոն ստանձնած ժամանակահատվածում գոյացած միջոցների վրա գործեց արդեն հակառակ կանխավարկածը օրինական ծագում ունենալու տեսանկյունից։ Հիմա այս մոտեցումը ինքը ճիշտ է, ոնց որ թե երկու ուղղությունների վրա տեղաբաշխվեց, բայց բավականին ազդեցիկ էր եւ դաշտը տեսականորեն կարող էր էապես կարգավորել։ Այսինքն կխմբավորվեր երկու ուղղություններ, մի ուղղություն, որը որ ի սկզբանե դատախազությունը կապել է հանցավորության դեմ պայքարի հետ, մյուսը պետական պաշտոնատար անձանց հետ եւ այդ կոռուպցիոն պայքարի տեսանկյունից
Սակայն իրավակիրառ պրակտիկայում արդեն մենք նկատում ենք տարբերվող մոտեցումներ, մասնավորապես հանցավորության դեմ պայքարը ենթադրում եմ գործընկերները դատախազությունից կամ մյուս կողմից ուսումնասիրելով եւ հասկանալով, որ աշխարհագրությունը, գործերի կամ ծավալը կարող է նույնպես փոխվել, այսինքն տրվեց այլ մեկնաբանություն, որ հանցավորության դեմ պայքարի կոնտեքստում, եթե այդ գործերը հարուցվել են քրեական գործի հիմքով, այնուամենայնիվ ոչ թե քրեական գործ հարուցելու հիմքով հանցավորության հետ կապն է, այլ պաշտոն ստանձնելու հանգամանքը, ինչը մեծ հաշվով սահմանադատարանի որոշման եզրափակիչ մասի հետ գտնվում է ուղիղ հակասության մեջ։ Դրա պատճառաբանությունը որոշման 102-րդ կետն է, որը որ մի նախադասությամբ ընդհանրապես մատնանշում է, որ կարան այդ վարույթները միմյանց փոխլրացնեն, ինչը մեր ընկալմամբ բնավ չի ենթադրում, որ այդ հարուցված վարույթների շրջանակներում կարող են, այսինքն հետ գնալ եւ դիտարկել սկիզբը պաշտոնատար անձի պաշտոն ստանձնելու հանգամանքը, որը ուղիղ հակասության մեջ է գտնվում սահմանադրական դատանի եզրափակիչ մասի հետ, այսինքն սահմանադրական դատանը հստակ ուղղություններն է տվել գույքը բռնագանձելու, թե որ դեպքերում, որ գույքային զանգվածը կամ որ սուբյեկտներից ինչ ծավալի գույքային զանգված կարող է բռնագանձման ենթակա լինել։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, ձեր տեսակետը խնդրեմ, ինչու է այսպիսի այլ մեկնաբանություն տրվում, բայց իրավակիրառ պրակտիկայում այլ իրավիճակ է ստեղծում եւ կխնդրեմ նաեւ ձեր խոսքում անդրադառնաք, ինչու սահմանադրական դատարանից պահանջվեց այսքան երկար ժամանակ, որովհետեւ եթե չեմ սխալվում, մինչեւ 6 ամիս ժամանակահատվածում, եթե բարդ գործեր են մի փոքր ավել, այդուհանդերձ արդյոք այդքան փաստահավաք, չգիտեմ, տվյալներն էին շատ միջազգային փորձի ուսումնասիրությունը, ինչն էր պատճառը, խնդրեմ։ Շնորհակալություն նախհրավերի համար։ Տեսեք, սահմանադրական դատարանի որոշումը ակնհայտորեն դատախազությունը փորձում է կիրառել սահմանադրական որոշման պատճառաբանություններին եւ հատկապես եզրափակիչ մասին հակասող մեկնաբանությամբ։ Մենք ունենք բազմաթիվ սահմանադրական դատարանի որոշումներ, որտեղ սահմանադրական դատարանը օրինակ եզրափակիչ մասում նշում է նույն որոշման պատճառաբանությունների տրամաբանության ներքո դիտել սահմանադրական եւ այլն։ Այս դեպքում մենք ունենք ուղիղ նշում, թե կախված նրանից հանցավորության դեմ պայքարի շրջանակներում է ուսումնասիրությունը սկսված եղել, թե պետական կոռուպցիայի կամ կոռուպցիայի դեմ պայքարի, ինչ մեկնաբանությունը կլինի սահմանադրական եւ այսուհետ իրավասու մարմինը դատարանները պետք է ղեկավարվեն այդ մեկնաբանություններով, որպեսզի իրենց դատական ակտերը եւ ի սկզբանե պահանջը դիտարկվի սահմանադրությունից բխող։ Ինչպես իմ գործընկերը շատ պատկերավոր նշեց, երբ խոսքը վերաբերում է հանցավորության դեմ պայքարին, այսինքն այն ուսումնասիրությանը, որը նախաձեռնվել է վիճելի օրենքի 1-ից 5-րդ հոդվածի 1-ից 4-րդ մասով, ապա այդ դեպքում միանշանակ է, որպեսզի բռնագանձման գործընթացը լինի սահմանադրական մեկնաբանությամբ եւ օրենքի 24-րդ հոդվածով ունենանք բռնագանձման ենթակա գույք, անհրաժեշտ է, որ համապատասխան հանցանքի հետ կապը հիմնավորվի։ Ես այստեղ ուզում եմ հատուկ ուշադրություն հրավիրել նրան, որ ոչ թե նշված է հանցանքի հետ, որպեսզի դա լայն մեկնաբանության դաշտ ստեղծի, այլ նշված է համապատասխան հանցանքի հետ։ Իսկ մենք որպես իրավաբաններ համապատասխան հանցանք ասելով պետք է հասկանանք այն ենթադրյալ հանցանքը, որի առնչությամբ քրեական հետապնդում է իրականացվում։ Հիմա սահմանադրական դատարանի եզրափակիչ մասի ուղղակի հակասությամբ կիրառությունը իրավասու մարմնի կամ առնվազն մեկնաբանությունը կիրառություն այս պահին դեռ ուղղակիորեն չունենք, որովհետև բոլոր գործերով շարունակում են ժամանակ խնդրել, որպեսզի հասկանան իրենց միասնական դիրքորոշում, կոնկրետ գործերով զեկուցումներ, վերադաս, ինչ արդյունք է տալու։ Փորձում են տրամաբանությունը շեղել, եւս մեկ անգամ շեղել, հատուկ եմ ընդգծում, որովհետև
Ի սկզբանե մեր ողջ պայքարը, մեր մարտավարությունը կառուցված է եղել նրա շուրջ, որ մենք ունենք արդեն իսկ եվրոպական դատանի ստանդարտ, ընդ որում Սահմանադրական դատան այդ ստանդարտը ուղղակիորեն ամրագրեց իր որոշման մեջ, խոսքը Թեոդորովն ընդդեմ Բուլղարիայի, Յորդանովն ընդդեմ Բուլղարիայի եւ նաեւ հակիրճ անդրադարձ է կատարել բավականին վերջերս հրապարակված Մենդեևն ընդդեմ Բուլղարիայի գործերին, որտեղ ակնհայտորեն խոսում են, պատճառաբանում են, թե ապօրինի ծագում ունեցող գույք բռնագանձելու համար ինչու է անհրաժեշտ, որպեսզի հանցանքի եւ տնտեսական ակտիվի միջև լինի պատճառահետևանքային կապ, որը բոլոր հնարավոր եւ անհնար ձևերով անտեսվում էր իրավասու մարմնի կողմից եւ իրենց դիրքորոշումը միշտ այդ թվում գրավոր պատճառաբանում էին նրանով, որ գիտեք, մեր Հայաստանի Հանրապետությունը 4-րդ մոդելի պետությունն է, որի համար չի կարա երբևէ կիրառելի լինի եվրոպական դատանի ստանդարտը։ Ու սա շատ լուրջ մտահոգվելու տեղիք է տալիս։ Տեսեք, դուք նաև ձեր հարցադրմամբ անդրադարձաք, ինչու այսքան երկար տևեց։ Իմ կարծիքով այստեղ բացի իրավական պահից կա նաև որոշակի քաղաքական կոմպոնենտ այսքան երկար տևելու, ինչը պայմանավորված էր նրանով, որ փորձում էին թողնել, տեսնել դատարանները ինչ ձև են կիրառում, որ պայն ինչ զարգացում ուղղություն կստանա ամբողջ process-ը, նոր հետո կարծիք ասել։ Առավել անկեղծ կարող եմ ասել իմ կարծիքով, քանի որ զեկուցող դատավորը պատրաստվում էր արդեն ուղևորվել եվրոպական դատարան, կարծում եմ նաև որոշակիորեն այնտեղից եղավ ազդակ այս հարցին լուծում տալ նոր մեկնելու, ինչով պայմանավորված վերջի պահին գերհապճեպ եղանակով միանգամից նշանակվեց նիստ գրավոր կարգով եւ անցան դատական ակտի հրապարակման։ Ես կարծում եմ այն մեկնաբանությունը, որը տալիս են ու ուղիղ հակասության մեջ է մտնում եզրափակիչ մասի հետ, նաև պայմանավորված է այն հանգամանքով, որ այս որոշումը իմ կարծիքով գրվել է մի քանի օրում, այնինչ 4 տարի, 3.5-4 տարի տևել է մինչև որոշումը հրապարակվի։ Սա աննախադեպ է, նման բան ես երբեք չեմ հիշում Սահմանադրական դատանի կողմից, ամեն պատճառաբանությամբ կասեցնել ու երկարացնել հնարավոր գործընթացը։ Իդեպ գրավոր ընթացակարգի մասով, որ նշեցիք, դա որքանով էր արդարացի, հա, հենց գրավոր։ Միանշանակ արդարացի չէր, այդ հարցին մամուլով բազմիցս առիթ եղել է անդրադառնալու, այդ թվում եւ հիմնականում նաեւ պարոն Դավիթ Հարությունյանի արձագանքը, ով հենց անմիջապես հանդիսանում էր ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչ ազգային ժողովում եւ այն դեպքում, երբ կա հանրային հետաքրքրություն, կա լայն շրջանակ, ովքեր հետաքրքրված են, դա ինքնին բավարար պետք է դիտվեր այս նիգորբանը process-ը բանավոր ընթացակարգով տանելու։ Ընդ որում նաև հատուկ միջնորդվել է նույնիսկ գրավորից հետո, որպեսզի բանավոր ընթացակարգով քննարկվի, բայց դա մեր համար հասկանալի պատճառներով մերժվել է, ընդ որում Սահմանադրական դատանի մասին օրենքի կարգավորմանը հակասող մեկնաբանությամբ է մերժվել։ Շնորհակալություն Տիկին Մելիքյան, արդյոք դատարանը չպետք է կասեցներ օրենքի կիրառումը այս ժամանակահատվածում եւ արդարադատության նախարարը Տիկին Գալյանը այդուհանդերձ հայտարարել էր հարցազրույցում, որ որոշումը առաջիկայում շատ է մանիպուլացվելու, տարբեր մասնագետներ փորձելու են բարձաբանումներ տալ, թե ապօրինի ծագում ունեցող գույքը բռնագանձելու մասին օրենքի կիրառման շրջանակները սահմանափակվելու են, որպեսզի քաղաքասարակության նաեւ հա տեսակետը հնչեցնեն, կխնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Բարև ձեզ։ Առաջին հարցի վերաբերյալ ասեմ, որ մենք իրականացրել ենք վերջերս հետազոտություն մշտադիտարկում հենց այդ տեսակի գործերի հակակոռուպցիոն դատարանում եւ դրա շրջանակներում նաեւ զրուցել ենք դատավորների հետ, գործը քննող դատավորների հետ, այլ փորձագետների հետ, փաստաբանների, ու այդ հարցերից մեկը այն էր, թե արդյոք պետք է կասեցվեր նման գործերով արույթները սպասելով ՍԴ որոշմանը, թե ոչ, ու իրականում հիմնական բացատրությունը, որը ստանում էինք դատավորներից այն էր, որ ՍԴ-ն ուներ ողջ գործիքակազմը կասեցնելու, եթե կարիքը տեսներ, քանի որ կարիքը չի տեսել կասեցնելու, նշանակում է, որ մենք կարող ենք առաջ գնալ եւ քննել այս գործերը։ Այդ թվում նաեւ համապատասխան տեղեկատվության զանգված ձևավորելու համար, այսինքն որպեսզի վերացական գնահատում չլինի ՍԴ-ի կողմից, այլ ինչ որ պրակտիկա լինի, որի լույսի ներքո Սահմանադրական դատարանը կկարողանար
փոքր-ինչ ավելի հստակ դիրքորոշում հայտնել, տեսնելով խնդիրներ կամ հակառակը խնդիրներ չնկատելով։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, այսինքն օրենքի մեկնաբանությանը, կրկին նշեմ, որ այդ մշտադարձման շրջանակներում փաստացի հասկացանք, որ գործերի ճնշող մեծամասնությունը բերվում է հենց քրական գործի հիմքով, այսինքն առաջի երկրորդ կետով մասնավորապես, հա, երբ որ անձը ներգրավում է քրական վարույթում ինչ որ հանցագործություն է վերագրվում, հա, ինչ որ դերակատարում է ունենում, ու դրա հիմքով զուգահեռաբար ուսումնասիրություն է հարուցվում, սկսվում, որի շրջանակներում էլ արդեն գործընթացները շարունակվում են, անկախ նրանից այդ անձը դատապարտվեց արդյունքում, թե ոչ, որ փուլում է գտնվում քրական գործը։ Ու ակնհայտ էր դատախազության դիրքորոշումը առ այն, որ որևէ կապ այդ վերագրվող հանցագործությունը չպետք է կապ ունենա ուսումնասիրության հետ, ընդհանրապես ազդակ է, որը թույլ է տալիս սկսել այդ ուսումնասիրությունը ու դրանով ավարտվում է դերը, այսպես ասած, այդ քրական գործի, եւ կարող են ուսումնասիրել օրենքով սահմանված ողջ ժամանակահատվածում, այսինքն ընդհանուր 10 տարի նախնական ու հետո եթե կարիք լինում է ու ապացույցներ են ձեռք բերվում, ընդհանուր մինչև 91 թվականի սեպտեմբերի 21-ը գնալ եւ ուսումնասիրել արդյոք անձը ուսումնասիրվող անձը ունի ենթադրյալ ապօրինի ծագում ունեցող գույք թե ոչ կամ իր հետ փոխկապը գծված անձինք ու ըստ դրա արդեն հայցի լույսին շրջանակներում այդ գույքը փորձել բռնագանձել։ Սա իրականում շատ կարևոր էր իրականում սա դեպորոշումը, որտեղ մենք ուսումնասիրում էինք եվրոպական դատարանի պրակտիկան, արդեն նշվեց, հա, որ նաև փաստաբաններն էին վկայակոչում որոշ նախադեպային որոշումներ, տեսանք նաև, որ դատական ակտերում դատավորները նույնպես անդրադարձել են միեդի դիրքորոշումներին, բայց ասելով, որ կիրառելի չեն, ինչ պատճառներով կոնկրետ իրավիճակը Բուլղարիայում մասնավորապես, հա, մեզ վերաբերելի չի, այդ մոդելը, որ նշվեց, իրականում խոսքը գնում էր անհիմն հարստացման մասին, այսինքն երկու իրականում տեսանք հակասություն անգամ կամ տարատեսակ պրակտիկա ավելի շուտ այնպես պետք է ասեմ, դատական ակտերում սկզբից ասում են, որ ինրեմ վարույթ է, այսինքն գույքի դեմ, ոչ թե անձի դեմ, կիրառվող գործիքակազմը, դա պետք է լինի, որը որ այլ երկրներում է կիրառվում։ Հետո սկսեցին ասել, որ սա անհիմն հարստացման գործիքակազմով պետք է քննվեն այս գործերը ու ուստի կաշկանդված չեն քրական գործով։ Պետք է ասեմ, որ այն եվրոպական երկրները, որոնց փորձը ուսումնասիրել ենք, որտեղ կան նման վարույթներ, շատ հստակ տարբերակում այս երկու գործընթացները։ Երկուսն էլ առանց դատապարտման հնարավորություն են տալիս գույքը բռնագանձել, բայց ինրեմի դեպքում հանցավորության հետ կապը պարտադիր մեծամասամբ, հա, ճնշող մեծամասնության երկրներում պահանջվում է, իսկ անհիմն հարստացում արդեն կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում ավելի շատ կիրառվում ու ինչպես տեսանք ՍԴ-ն էլ իր որոշման մեջ կարծես թե տարանջատած այդ երկու վարույթները եւ կիրառվող մոտեցումները։ Ինչը մենք չենք տեսնում պրակտիկայում եւ հիմնական բացատրությունը մինչ օրս եղել է այն, որ քանի որ հիմնականում այդ գործերով անցնում են պաշտոնատար անձինք, թեկուզ եւ նախկին պաշտոնավարած, երկու մոդելն էլ այսպես ասած կիրառելի են եւ անկախ նրանից թե ինչ հիմքով է անձի դեմ ուսումնասիրությունը սկսվել քրական գործի հետ կապված թե ոչ, միևնույնն է երկուսի մոտեցումներ կարող ենք դիտարկել, այդ ու նաև բայց մյուս կողմից էլ պետք է ասեմ, որ որոշ գործերով անձի գույքային իրավիճակ ուսումնասիրվել է անգամ մինչև պաշտոնավարումը, այսինքն անկախ քրական գործի կատարման ժամկետներից ու անկախ պաշտոնավարման ժամկետներից, այսինքն ավելի հետ են գնացել, այսինքն անգամ դա չի պահպանվել պրակտիկայում ու դրա լույսի ներքո իրականում շատ հետաքրքիր կլինի տեսնել ՍԴ որոշումից հետո արդյոք պրակտիկան կփոխվի թե ոչ, իսկ ինչ վերաբերում է շահարկումների կամ տարբեր մեկնաբանությունների, հենց դատական պրակտիկայի առաջիկա ամիսներին, հա, միջոցով պետք է այդ հարցը հստակեցվի եւ ոչ միայն առաջին ատյանի դատարանում, այլ նաեւ վերաքննիչում ու վճռաբեկում քննվող գործերի շրջանակներում։ Պարոն Ասատրյան, դուք ինչ ակնկալիք ունեք, արդյոք այդ պրակտիկան կշարունակի այդքան հետ գնալու, հա, ինչ չափանիշներով է դատախազությունը այդքան տարի հետ գնում եւ ապացուցման բեռին եթե նաեւ անդրադառնանք մասնավորապես ժամանակահատվածը 3 տարի դատախազությանն է տրվում վարույթ իրականացնող մարմնին, հա, ուսումնասիրություն կատարելու համար եւ 1 ամիս անձին, խնդրեմ։ Տեսեք, առհասարակ ապացուցման տեսանկյունից 3 տարի 1 ամիս, հա, վերջից կամ խնդրի 3 տարվա մասով բնականաբար բավականին երկար ժամանակահատված է, որպեսզի
պատշաճ ուսումնասիրություն իրականացվի, բայց պրակտիկայում հանդիպում ենք դեպքերի, երբ որ այդ իրենց հատկացված ժամանակահատվածի վերջի օրով նոր կողմերը ծանոթվում են վարույթի մասին կամ կողմերի մի մասն են ծանոթվում, դեպքեր կան, որ բանկային գաղտնիքը անգամ ամբողջությամբ այլ անձանց ուսումնասիրվում է, բայց այդ անձինք այդպես էլ այդ վարույթին մասնակից չեն դառնում, իսկ այն տրվող մեկամսյա ժամկետը բնականաբար շատ քիչ է, նամանավանդ հաշվի առնելով այդ գործերի ծավալը, գործեր կան, որ այդ, այսպես ասեմ, բազմահազար, 3 տարվա ուսումնասիրությունը մի քանի հազար թերթից է բաղկացած, հետևաբար դրանց եկամուտների օրինականությունը հիմնավորող ապացույցներ ներկայացնել մեկամսյա ժամկետում կամ այդ ապացույցները ներկայացնելուց հետո մի հատ էլ բանակցել իրավասու մարմնի հետ ենթադրյալ հաշտության մասով առնվազն ակնհայտ է, որ ողջամիտ ժամկետ չկա այդ տեսանկյունից, դրանով էլ պայմանավորված, օրինակ միջդատական փուլում կնքվող հաշտությունների, եթե չեմ սխալվում, կարող է 1-2 դեպք լինի կամ դրանք էլ չլինեն, ստատիստիկան դրանով է պայմանավորված, այսինքն այն գործիքակազմը, որը դրվել է որպես հիմք արդյունավետ չի, այսինքն ժամանակային տեսանկյունից մեկամսյա ժամկետը, նաև վարույթի արդյունավետության տեսանկյունից օբյեկտիվ հնարավորություն չի տալիս եւ արդյունավետ պաշտպանվել, այսինքն այն անհիմն վարույթները, որը որ չպետք է մտնի դատարան, չմտնեն դատարան եւ հաշտության բանակցություններ վարելու համար, այսինքն հաշտությունը պրակտիկայում այնպես չի, որ նման գործերով մեկամսյա ժամկետում կարող են իրականացնել, փորձը ցույց է տալիս, որ դա տևում է 6 եւ ավելի ամիսներ, այսինքն ինքը մեծ խճճված գործեր են։ Իսկ պրակտիկան արդյոք կշարունակվի, ինչ եք կարծում, այդքան հետ գնալու։ Տեսեք, հետ գնալու մասով սահմանադրական դատարանը ընդհանրապես մի չափանիշ է սահմանել օպերատիվ հետախուզական այդ գործնեության ուղղություն ունեցող գործերի մասով, դա պաշտոնավարումն է, այսինքն անձի պաշտոն ստանձնելն է, բայց հետ գնալ, տեսեք, այստեղ երկու մոտեցում կա։ Հիմա արդյոք ուսումնասիրություն համարվում են գործողությունները, որը որ անձի գույքային դրությունը պարզելուն է ուղղված։ Օրենքի ուղղակի տարածի մեկնաբանությունից կամ նշանակությունից ելնում ենք, որ դա է ենթադրվում, բայց օբյեկտիվորեն չի կարող իրավասու մարմինը այդ ուսումնասիրությունը, այսինքն մի ժամանակահատվածից միայն գույքի ձեռքբերման ժամանակահատվածից սկսել ու գնահատական չտալ մինչև այդ գույքի ձեռքբերումը, թե ինչ գույքային դրություն է ունեցել, որպեսզի այդ գույքը գնահատի։ Հետևաբար այստեղ օրենսդրական բաց կա, այսինքն այդ ուսումնասիրության հետ գնալու եւ ուսումնասիրությունները տարանջատելու տեսանկյունից։ Ուսումնասիրության մի ծավալ գույքային դրությունը բարձրն է, մեկ այլ ծավալ դա գույքը բռնագանձելուն ուղղված գործողություններն է կամ որակել է ապօրինի են, թե չէ։ Մեծ հաշվով դրա որակման համար պետք է օբյեկտիվ հիմքեր լինեն, այսինքն ուսումնասիրություն եւ տեսնեն արդյունքում անձը ունեցել է բավարար եկամուտներ, թե չէ, դրա համար պետք է ամբողջ կյանքը ուսումնասիրության առարկա դառնան, դա ինքնին ուսումնասիրություն է, բայց օրենսդրությանը օրենքին հակասող է, այսինքն երբ որ սահմանված ժամկետից դուրս գործունեություն է իրականացվում պարզելու համար, թե պետք ունենալով լեգիտիմ, օրինակ, հիմք, դրա համար լեգիտիմ արդյունքի համար, այնուամենայնիվ օրենքը այդ տեսանկյունից ոնց որ թե միանշանակ է դիտարկում է ուսումնասիրություն եւ դա օրենսդրական կարգավորման խնդիր ունի, հետեւաբար հարցի լավ մյուս հատվածին անդրադառնամ այդ 90-ական թվականները գույքի բռնագանձման իջնելը, եթե այս մոդելը ընտրեն, որը որ, այսինքն սահմանադրական դատարանի որոշմամբ պրակտիկորեն հնարավոր չէր, քանի որ պետք է կապ լիներ հանցավորության հետ, հանցանքի հետ համապատասխան կամ պաշտոն ստանձնելու հետ, այսինքն այդ ժամկետներն են էական, բայց այն մեթոդաբանությունը կամ այն մոտեցումները, որը որ
հիմա որդեգրվում է օրինակ իրավասու մարմնի կողմից, այլ մեծ հաշվով բան չի փոխվելու տեսականորեն պաշտոնը ստանձնելու պահն է դիտարկվելու, այլ ոչ թե օրինակ համապատասխան հանցանք կատարել է։ Այդ տեսանկյունից այն պաշտոնյաները, որ 91 թվին կամ 92 թվին եղել են պաշտոնատարանց, նույն տրամաբանությամբ կշարունակեն մնալ այդ դաշտում, հա, եւ այդ 90-ական թվականների գույքային զանգվածը կշարունակվի բռնագանձման օբյեկտ հանդիսանալ, ինչը, այսպես ասեմ, հաշվի առնելով այդ ժամանակահատվածի ապացույցների պահպանման խնդիրը, պետության քաղաքականությունը, մոտեցումները բնականաբար անգամ տրամաբանական չէ, այսինքն 90-ականների գույքային զանգվածի օրինականության հիմնավորումը նախ դա պահպանված ապացույցների շրջանակներում հնարավոր չէ եւ պետությունն էլ իմ կարծիքով չպետք է այդքան խորանար եւ այդքան ռեսուրս ծախսեր փորձեր հասկանալ 30 տարի առաջ ինչ եկամուտներ են ունեցել։ Քանի որ ռեսուրսներից խոսեցիք, պարոն Հարությունյան, այդուհանդերձ սա անմիջական ինչ ազդեցություն կարող է ունենալ որոշումը շարունակվող 136 դատական այդ գործընթացների 600 միլիարդ դրամի վրա եւ ռեսուրսները հաշվի առնելով արդյոք մենք ավելի շատ պետական ռեսուրսներ կծախսենք եւ արդյոք համապատասխան համաչափ արդյունք կստանանք հաշվի առնելով որոշումը, խնդրեմ։ Տեսեք, բոլոր այն գործերով, որոնք հարուցվել են օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք բերված տվյալների հիման վրա, այդ մասով առնվազն մեկ բան ակնհայտ է, իրավասու մարմինը պետք է հրաժարվի հայցի այն մասից, որը իր մեջ պարունակում է գույքի բռնագանձման պահանջ, մինչև այդ անձի կոնկրետ պաշտոն ստանձնելու պահը, սա էականորեն նեղացնելու է շրջանակը։ Ինչ վերաբերում է հանցավորության դեմ պայքարի եւ կոնկրետ օրենքի 5-րդ հոդվածի առաջինից 4-րդ մասերով հարուցված վարույթներին, նույնիսկ իրենց սահմանադրական դատանի որոշումից չբխող մեկնաբանության արդյունքում ստիպված են լինելու հայցադիմումների այն հատվածը, որը կվերաբերի հանցավորության կոնկրետ ենթադրյալ հանցանքի կատարման փուլին, առնվազն պաշտոն ստանձնելուց առաջ ձեռք բերված գույքերի մասով պետք է գույքերի պահանջի հրաժարում անեն։ Ես չեմ կիսում բնականաբար այդ կարծիքը, ես կարծում եմ անցանքի կատարման պահից սկսած առավելապես կարող է խոսք գնալ ու բացարձակ այդ մասով հարուցված վարույթներով էական չէ, թե անձը երբ է ստանձնել պաշտոնը, բայց ունենք այն, ինչ ունենք։ Ռեսուրսների մասով փորձը ցույց տվեց, որ դատարանները 21 թվականից, նույնիսկ կարծեմ 20 թվականից որոշ գործերով, երբ դեռ հակակոռուպցիոն դատանը ձևավորված չէր ու կային ընդամենը մասնագիտացած դատավորներ, այս գործերը բոլոր գործողությունները եւ հատկապես իհարկե այտենց վաղ փուլում դատական ակտ չենք ունեցել, բայց փորձը ցույց տվեց, որ կապված բանկային շարժեր, լիքը տեղեկատվություններ, որը իրավասու մարմինը ձեռք է բերելու, որը բռնագանձման ենթակա ծավալից դուրս է ըստ սահմանադրական դատանի որոշման, փաստորեն ստացվեց, որ պետությունը անհարկի ռեսուրսներ վատնեց եւ այսօրվա դրությամբ, եթե շարունակեն նույն հակասահմանադրական մեկնաբանությամբ մոտենալ այս հարցին, վաղը միսօր կրկին ստիպված կլինեն առերեսվել իրականությանը, որ նույնիսկ սահմանադրական դատանի որոշման խեղաթյուրումը ինքնին պետության համար հետևանքների է հանգեցնելու, այդ թվում նաև կոնկրետ պաշտոնատար անձանց մասով, ովքեր այդ փաստարկները լսելով, այդ ամենը կարդալով փորձել են շեղել այդ ազդելու միջոցը հօգուտ կրկին որոշակի նպատակներին արդարացնելու համար։ Տիկին Մելիքյան, խնդրեմ, եթե հնչեցված հարցերի վերաբերյալ կան լրացումներ եւ նաեւ որքանով եք հավանական համարում, արդյոք սա կարող է լինել այդուհանդերձ իրավական գործիք քաղաքական նպատակներով օգտագործելու համար։ Իրականում առանձին դատարան ստեղծելու համատեքստում արդեն կային մտահոգություններ, որ այն գործիքակազմը, որը դատարանը ունենալու է եւ օրենքն էլ, հա, իր մոտեցումներով կարող է օգտագործվել որպիսի կոնկրետ
անձանց կամ կոնկրետ խումբ անձանց նկատմամբ օգտագործվի եւ իրենց գույքի բռնագանձման գործընթացներ սկսվեն։ Սա իրականում շատ հետաքրքիր է, հատկապես եթե մենք դիտարկենք հենց այն քրական գործերը, որոնք հարուցվել են օրենքի ընդունումից հետո ի վեր, որոնց հիման վրա ուսումնասիրությունն է սկսվել, դրանցից շատերը կամ վաղամիջյան ժամկետը արդեն անցած են, կամ մոտ ժամանակներում կանցնի, ինչը ցույց է տալիս, որ որոշ դեպքերում հնարավոր է օգտագործել այդ գործիքը, անգամ այն դեպքում, երբ որ ակնհայտ է, որ վաղամիջյան ժամկետը անցել է ու քրական հետապնդումը հանգուցալուծում չի ստանալու, այդ համատեքստում օգտագործել, որպեսզի ուսումնասիրություն նախաձեռնվի։ Մինչ օրս ավելի լայն մեկնաբանումը, այդ դրույթի, որ ընդհանրապես ազդակ էր քրական գործը, հենց ակնհայտ ցույց էր տալիս, որ դա կարող է օգտագործվել կոնկրետ դեպքերում ու մտահոգություն ունենք, հենց դրա համար որոշեցինք դիտարկել ոչ միայն դատարանի ստեղծումը, այլ հենց դատարանի գործունեությունը, հասկանալու արդյոք այդ մտավախությունները հիմնավորված են թե ոչ։ Ինչպես նշեցի, ստացվում է, որ դատախազությունը ներկայիս մոտեցումը, օրենսդրական այնպիսին է, որ անկախ նրանից թե քրեական գործով կա որևէ հեռանկար հասնելու բռնագրավման օրինակ, թե հանցանքի հետ կապ ունեցող գույքը կամ գործիքը հանդիսացել եւ այլն, միանգամից զուգահեռ սկսվում է ուսումնասիրություն եւ այլևս գուցե եւ լուրջ ջանքեր չեն գործադրվում քրեական գործի շրջանակներում հասնելու բռնագրավման օրինակ, ասենք ու բռնագանձման վրա շեշտը դրվում։ Սա պետք է տեսնենք իրականում հիմա ինչպես է լինելու, որովհետև մինչ օրս շատ ակնհայտ էր, որ շատ մի քանի անգամ որոշ գործերով անգամ մի քանի անգամ է երկարացվել ուսումնասիրվող ժամկետը, փորձելու գուցե եւ գտնել այդ ապահովելով օրենքով նախատեսված շեմը, ասենք գույքի արժեքի կամ փորձելով ավելի լայն շրջանակ ծածկել, այդ ուսումնասիրության շրջանակներում հայցադիմումով, այդում նաեւ նոր պատասխանողներ ներգրավելու ավելի ուշ փուլում տարբեր հիմքերով, ուստի շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք ու մենք փորձելու ենք շարունակել, մշտադիտարկումը տեսնելու արդյոք մոտեցումը կնեղացվի, ավելի կհաստատեցվի, այդում նաև Սահմանադրական դատարանի որոշման լույսի ներքո եւ միեդի պրակտիկայի տեսանկյունից։ Նաև պետք է ասեմ, որ չխոսեցինք դրա մասին, բայց գուցե արժի անդրադառնալ հայցային վաղամությանը եւ դրա հետ կապված խնդիրների ու այն խնդիրը, որը Սահմանադրական դատարանը նաև մատնանշեց առայն, որ ինչ որ ավելի հստակություն է պետք ունենալ, այդում գույքի սեփականատերը, պետք է մի քիչ ավելի հստակություն ունենա հասկանալու, թե քանի տարի ինքը պետք է սպասի, որ կարող է նման ուսումնասիրություն նախաձեռնվի եւ ինքը ստիպված կլինի ապացուցել գույքի օրինական ծագումը։ Օրինակ նույն Բուլղարիայում, որի դեմ գործերը, մենք վկայակոչեցինք ԵԴ-ում 10 տարի են այս պահին սահմանել, հասկանալով, որ մինչ այդ ավելի երկար էր ժամկետը, եւ օրենքը երբ որ փոխել են 10 տարի են ընդհանրապես սահմանել, այսինքն 10 վերջին 10 տարվա ընթացքում ձեռք բերված գույքը առանց երկարացնելու, այսինքն հետ գնալու հնարավորությունը, հասկանալով, որ շատ ավելի բարդ է 90-ական թվականներին ձեռք բերված գույքի օրինականությունը ապացուցել, այդ ապացույցները չեն պահպանվել, անգամ եթե վկայություններ են հաշվի առնվում, վկաները գուցե պատշաճ չհիշեն մանրամասները, հակասություն ծագի, վկայությունների մեջ ու դա անձի դեմ օգտագործվում, որտեղ բեռը իր վրա է, այս դեպքում փոխանցվում եւ ինքը պետք է ապացուցի ինչ-որ պահից, որ օրինական էր այդ գույքը։ Մտածեք, այդ միջազգային փորձը հետաքրքիր է, ինչու հաշվի չի առնվում։ Զարգացող հենց իրավունքի տեսանկյունից, եթե տեսնում ենք, որ փոփոխվող է ու վերջնական այսպես չեն կարող հստակություն մտցնել, այս ամենը հաշվի առնելով հատկապես ինչու հաշվի չի առնվում այդ միջազգային փորձը, միջազգային պրակտիկան, հստակ։ Եթե կարելի է մեր գործընկեր փոքր անդրադարձ կատարեմ հայցային վաղեմությանը, տեսեք, իրականում հայցային վաղեմությունը մեկ այլ դրսևորում ունի այս գործի շրջանակներում, երբ որ իրավասու մարմինը հայցադիմումը ներկայացնելուց հետո պարբերաբար հայցապահանջները ավելացնում է, այսինքն այդ ներկայացրած պահանջները ավելացնում է, դա մեկ այլ խնդիր է եւ այժմ մենք ավելի լուրջ խնդրի ենք բախվել, երբ որ գործող օրենքը հղումը տալիս է, այսինքն կարգավորումների քաղաքացիական օրենսգրքին եւ քաղաքացիական դատավարության օրենսգրքին այդ մասով եւ մոդելը, այսինքն նոր ավելացած պահանջի մասով, դա իրավաբանական, այսպես ասեմ, բացահայտում չի, նոր ավելացած պահանջի մասով պետքա էլի իրավունքի պաշտպանության, այսինքն վաղեմության այն ժամկետներ գործում, որը որ սովորաբար գործելու է, դա
Հիմա փորձը արվում արդեն դատարանների կողմից, վերաքննիչ դատարանի կողմից մեր ընկալմամբ ոչ միանշանակ, այսինքն պրակտիկա ձևավորել, որը որ ուղիղ հակասում է քաղաքացիական գործերին, հա, ընդհանուր սահմանված մոտեցմանը եւ նման դրսեւորում գտնելու դեպքում այդ միտքը օրինակ կենսագործվելու դեպքում մենք այլ խնդրի հետ ենք բախվելու, այս վարույթները լինելու են շարունակական, այսինքն այնպես չի, որ պահանջը ներկայացրին եւ վերջացան, որպես գործիք պահանջի ավելացումը կարա դիտվի եւ դրա դեմ դու հավասար պաշտպանվելու միջոց չունես ու այդ ավելացումը արդեն ոչ մտնում է ուսումնասիրության շրջանակների մեջ, այսինքն որևէ սահման չունի, որի մեջ կարող է տեղավորվել, բայց օրինակ այս պահին վերաքննիչ դատարանի կողմից, ընդ որում նկատելի է այդ գործողությունները հատկապես վերաքննիչ դատարանի, օրինակ որոշակի անձանց մասով իհարկե այդ մոդելի ընտրությունը տարբերվող սովորական քարտգործերից, ինչը ինքնին բավականին լուրջ խնդիր է առաջացնելու այս ոնց որ թե վաղեմության լրացման մասով ինչ վերաբերում Այսինքն նաև ներողություն երկար տարիներ կարող է այսպես դե փորձը ցույց է տալիս այո որ պահանջը ներկայացնելուց հետո եթե X միավոր են ներկայացրել օրինակ 1 միլիոն դրամ կարան 10 միլիոն դրամով ավելացնեն 3 տարի հետո քննությունից 3 տարի հետո եւ բնականաբար այդ նոր պահանջը նոր հիմքով նոր ամեն ինչով դրա դեմ ու ակնհայտ է որ վաղեմության ժամկետը անցել է այս դեպքում վերաքննիչ դատարանները, այսինքն իրավակիրառ պրակտիկան եւ իրավասու մարմինը էլի օրենքի ոգուն հակառակ դիրքորոշում են փորձում բավականին ինտենսիվ քայլերով դրսևորել, զարգացնել այդ միտքը, ինչը ավելի մտահոգիչ է վարույթի ոչ տեսանելի, ոչ կանխատեսելի լինելու տեսանկյունից, նաև ինչ է իրանից էլի ինքը լրացուցիչ գործիք է, այսինքն դատախազի համար, իրավասու մարմնի ներկայացուցիչի համար, որ ցանկացած դեպքում ինքը իր վարույթը կարա ոչ պատշաճ իրականացնի եւ ամեն անգամ ունի այդ հնարավորությունը ուղղելու, շտկելու, բերելու, ավելացնելու եւ որևէ հետևանք դրա համար չզգալու։ Այդ տեսանկյունից բնականաբար ինքը աղաղակող խնդիր է այս բանին։ Շատ լավ, եւ եթե նաեւ միջազգային փորձին, հա, անդրադառնանք, ինչու այդուհանդերձ չի հաշվի առնվում, այն նշված է, հա, հստակ օրինակը, հա։ Մի փոքր թեթև անդրադարձ կատարեմ ու պարոն Հարությունյան փոխանցեմ ձեզ միջազգային փորձին ուզեն չուզեն պետք է անդրադարձ կատարեն, որովհետեւ միջազգային պայմանագրերով եւ մի այդ վճիռները, հա, ունեն համապատասխան կարգավիճակ մեր օրենսդրության նկատմամբ եւ դրա տարատեսակ մեկնաբանությունները ցավոք սրտի պետք է ուրիշ հունով գնային եւ ժամանակը ցույց տվեց բարձր դատարանն այդ միտքը կիսեց, որ այդ որոշումները ոնց որ թե ուղենիշային որոշումներ են մեր համար, այստեղ ես մի դիտարկում անեմ, այսինքն հակառակ կողմը, երբ որ իրավասու մարմինը բացառապես օգտվում է այդ նույն մի այդ որոշումների կամ նույն դատարանները օգտվում են մի այդ որոշումների պատճառաբանություններից, բայց այն ծավալում, որը որ մեծ հաշվով իրենց համար, այսպես ասեմ, ձեռնտու է լինում կամ ուզում են կիրառել, բայց այն որոշումները, որը որ ուղենիշային են կամ կարող են որոշակի հետևանքներ առաջացնել, այդ նույն մեկնաբանությամբ փորձում են հիմնավորել, որ կիրառելի չի։ Իրականում այդ կիրառելի չլինելու մասով բնականաբար մոտեցումները ոչ միայն հակասում են մեր գործող օրենսդրությանը, այլ նաև կիրառելի չէ։ Խնդրեմ, պարոն։ Ես լրացնելով իմ գործընկերոջը, տեսեք, քանի որ մենք այստեղ գործ ունենք գերատեսչության հետ, որտեղ կա նաև գերատեսչական շահ, մեր բոլորին հայտնի է, որ պետական մարմիններում, երբ գերատեսչական շահ կա, շատ հաճախ աշխատակիցները ունենալով այլ կարծիք ստիպված են լինում հետևել միասնական մոտեցման պայմանավորված ձեռք բերված դիրքորոշմանը ու ես վստահ եմ, որ սա այդ նույն դեպքն է։ Օրինակ, երբ պետական մարմնի աշխատակից կամ դատարանի աշխատակից ունենում է այլ կարծիք, նա ամեն դեպքում ստիպված է լինում դատարանի միասնական մոտեցումը փորձել ապահովել։ Չնայած այս վերջերս հաճախակի ենք հանդիպում, ոչ իհարկե այդ թվում նաև ապօրինի ունեցող գույքով, երբ դատավորը գրում է հատուկ կարծիք։ Օրինակ ես իմ գործերից մեկով նման իրավիճակ ունեցել եմ վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանում, ինչը շատ դրական եմ ընդունում։
Ինչ վերաբերում է ձեր հարցադրման այն հատվածին, որ ինչու չեն կիրառում, այ հենց նույն այդ պատճառաբանությամբ, որովհետև դա կիրառելու արդյունքում իրենք ստիպված են լինելու իրենց արձանագրել, որ իրենք մինչև այդ պահը եղել են սխալ։ Հիմա, քանի որ Սահմանադրական դատարանը դա արդեն իսկ ամրագրեց բոլորի համար, այդ թվում նաև դատավորների համար, հիմա մեկ ուրիշ խնդիր եմ նկատում ու բախվում իրավասու մարմնի, հիմա էլ ասում են շատ լավ, Յորդանովի դատական ակտը օրինակ կիրառելի է, ընդունում ենք, բայց Յորդանովի ակտը կիրառելի է, եթե սուբյեկտը հետապնդման ենթարկվող պաշտոնատարը անց չի եղել երբևէ։ Ասում ենք ինչի, ասում են որովհետև Յորդանովը չի եղել պաշտոնատար անց։ Հիմա երկրորդ անգամ նույն արատավոր շրջանն ենք անցնելու, մինչև հասնենք նրան, որ հիմնավորենք, որ Եվրոդատանը չի ասել, որ էսի ոչ պաշտոնատար անձանց է վերաբերում առնվազն իր ակտով։ Էսա պատճառը։ Խնդրեմ, Մարիկ։ Ես էլ կճանադառնամ, իրականում երկակի խնդիրը միջազգային պրակտիկայի օգտագործման համատեքստում այս տեսակի գործերով մի կողմից հենց միջազգային պրակտիկան որոշ երկրների հաշվի առնելով ներմուծվեց նման ինստիտուտը, Հայաստանում, ու քանի որ ավելի վաղ նման վարույթներ կիրառվել են անգլոսաքսոն համակարգ ունեցող, իրավական համակարգ ունեցող պետություններում, այն ինչ որ մենք վերցրեցինք եւ ներառեցինք մեր համակարգում, հակասությունների մեջ մտավ մեր իրավական համակարգի որոշ կարգավորումների հետ։ Դրանից էլ որոշ խնդիրներ ստացվեցին, այդ թվում նաեւ ապացուցման բեռի բաշխման ստանդարտը եւ հենց մոտեցումները քաղաքացիական դատավարության շրջանակներում առանց դատապարտման գույքի բռնագծման տեսանկյունից։ Եթե նայենք որոշ պետություններ, իրականում որտեղ որ այդ ինռեն վարույթները կային, հիմնական շեշտը դրվում էր նրա վրա, որ անձը դեմ կա քրեական վարույթ, որը որ հաջողության կհասներ, եթե այդ անձը կամ չմահանար կամ չխուսափեր պատասխանատվությունից չթաքնվեր, այսինքն այնպիսի իրավիճակ կա շատ նեղ դիտարկվում, որտեղ որ իրականում նախընտրելի տարբերակը քրեական արդարադատության համակարգով գնալն էր, բայց քանի որ դա հնարավոր չէ, արդեն կիրառվում է այդ զուգահեռ քաղաքացիական վարույթը։ Մեզ մոտ ստացվեց այնպես, որ սա նախընտրելին դարձավ, այսինքն քրեական արդարադատության համատեքստում անգամ չփորձեցին բավական լայն հիմքեր նախորենքը սահմանեց, որը որ կարող է հիմք հանդիսանալ ուսումնասիրություն սկսելուն, պլյուս անգամ այն գործերով, որտեղ որ կա հեռանկար քրեական արդարադատության համատեքստում ինչ որ հասնելու բռնագրավմանը, չէլ կիրառվում, միանգամից գնում են զուգահեռ գործընթացն են կիրառում որպես առաջնահերթ։ Այսինքն այստեղ խնդիր ունեցանք բախում միջազգային պրակտիկայի հետ։ Երկրորդը, ինչը հաշվի չառանք կարծես թե դա այն է, որ միջազգային կոնվենցիաներով, որոնց որ Հայաստանը միացել է, էլի շեշտը հիմնականում դրվում է հենց քրեական համատեքստում, այսինքն հանցագործության հետ կապ ունեցող գույքի բռնագանձման անհրաժեշտությանը, դրա համար խրախուսվում այդ նաև քաղաքացիական միջոցներով, որպեսզի չմնա այդ հանցավոր գույքը ոչ թե անօրինական, կամ անհիմն հարստացման տեսանկյունից։ Իսկ այն պետությունները, որտեղ որ գործում ասենց խառը համակարգ, ինչպիսին Հայաստանում է, Բուլղարիան, Սլովենիան օրինակ, իրականում տեսանք, որ ՄԻԵԴ-ը փորձեց ավելի հստակեցնել, այսինքն անգամ ներպետական օրենսդրությունը ասեց, որ չէ, պետք է ավելի հստակ կիրառես ու մենք հենց այդ նույն նախադեպերը տեսանք, որ վկայակոչվում են ներպետական պրակտիկայում Հայաստանում, ու հենց դա արդեն ստացվում է, որ մեր փորձը հաշվի չի առնում, ոնց որ գնացինք ամենալայն տարբերակով, ինչ որ հնարավոր էր, առանց դիտարկելու այն իրավական երաշխիքները, որոնք որ պահանջվում են, որպեսզի բալանսավորվի կողմերի հնարավորությունները, այսինքն մի կողմը չունենա արտահայտված չափազանց շատ արտոնություններ ու հնարավորություններ, իսկ այն մյուսը զրկված լինի հավասարապես կամրցունակ կերպով իր դիրքորոշումը ներկայացնելու։ Շատ լավ, եւ եթե ամփոփենք քննարկումը, գործընթացը որքանով է ձեզ թափանցիկ, արդյոք այդուհանդերձ հանրությունը կիմանա, օրինակ դատարան այս կամ այն գույքը ճանաչեց ապօրինի ծագում ունեցող, ինչու ճանաչեց ապօրինի ծագում ունեցող հանրությունը այդ թափանցիկությանը, հաշվետվողականությանը ծանոթ լինելու այդ գործընթացին հնարավորություն ունի, թե ոչ։ Գուցե Տիկին Մելիքյան ձեզ այն սկսենք։ Սա մեծագույն խնդիրներից մեկն էր, որը մենք արձանագրեցինք մեր մշտադիտարկման արդյունքում, որովհետև անգամ եթե դատավարությունները
դրմբաց են հիմնականում լինում, հա, բացառությամբ որոշ նիստերի, որոնք անցկացվում դրմփակության պայմաններում, ըստ էության այդ գործերի մեծամասնությամբ մենք վերջնական դատական ակտը ամբողջությամբ չենք տեսնում որպես հանրություն, որովհետև եթե անգամ մի նիստ անցկացվել դրմփակության պայմաններում, ամբողջական դատական ակտը չի հրապարակվում։ Այսինքն հանրությունը չի կարողանում գնահատել, արդյոք հիմնավորված է այդ վճիռը թե ոչ, արդյոք սա ընդհանրապես քաղաքական գործիքեր, ինչպես որ քննարկեցինք, թե իրոք իրավական ու հիմնավորված որոշում է, ինչպես է դատարանը գնահատել հատկապես խնդրահարույց կետերը, հա, որոնք որ հենց մեր իրավական համակարգի լույսի ներքո ինչ որ մտահոգությունների տեղիք են տալիս, ու հենց այդ խնդիրն մենք շարունակաբար բարձրացնում ենք, որ նման մոտեցում չպետք է լինի եւ գոնե իրավական դիրքորոշման հատվածը պետք է անդադ հրապարակված լինի, որպեսզի մենք իրոք դատական պրակտիկան կարողանանք գնահատենք։ Ավելին, եթե որոշ գործերով առաջին ատյանի դատարանի վերջնական ակտը չի հրապարակվում այդ պայմաններից, բայց նույն գործով վերաքննիչի որոշումը հրապարակվում է եւ կարծես թե ամեն ինչ որ փորձում էին փակել եւ չդարձնել հրապարակային ներառված այդ որոշման մեջ, այսինքն անգամ այստեղ մենք չունենք միանման համակարգային մոտեցում։ Ավելին ասեմ, ըստ էության խոսեցինք շարժումների մասին եւ մանիպուլյացիայի, կարծում եմ, որ ընդհանուր հրապարակային հնչող խոսքը տարբեր դերակատարների կողմից մոլորեցնում է հասարակությանը, այսինքն մենք լսում ենք ու շատ կարեւոր է իհարկե նույն դատախազությունը, որ բարբերաբար հրապարակի, ինչ հայցեր է ներկայացնում, ինչ գույք է փորձում բռնագծել, ինչ հիմքով եւ այլն, բայց նաեւ շատ կարեւոր է հասկանալ ընթացքում հիմնավորվեց դա թե ոչ, որտեղ մենք խոսում ենք նախնական տվյալների մասին, հա, ասենք ինչ որ ակնկալիքներ է ձևավորվում հասարակությունում, որ ահա այս ամբողջ գույքը բռնագծվելու է, միանշանակ հիմնավոր է, բայց մենք չենք տեսնում վերջնարդյունքը, այսինքն դրա գնահատականը, արդյոք մասնակի բավարարվեց կամ մերժված գործեր ունենք, այսինքն դատարանը ամբողջությամբ հայցեր կա, որ մերժել է, որտեղ դատախազությունը թերացել է, չի կարողացել հիմնավորել իր հայցապահանջը ապացույցներով։ Դրա մասին կարծես թե չենք խոսում եւ չենք խոսում ինչու, այսինքն պետք է կարծում եմ բոլոր դերակատարների գնահատական տրվի, ոչ միայն դատարանի, այլ նաև մնացած մասնակիցների։ Շնորհակալություն, որպես փաստաբաններ, խնդրեմ։ Մեկ բան լրացնեմ։ Հիմնականում ամբողջությամբ համամիտ եմ մեր գործընկերոջ դիտարկման հետ, բացառությամբ այն դրվագի, որ մերժված գործերով ոչ բոլոր դեպքերում է, ամեն դեպքում այդպես դեպք չգիտեմ, որ նշված լինի դատախազությունն է թերացել, այլ ընդհանրապես անձի մոտ բավարար օրինական եկամուտներն է հիմնավորվել, էսի կարծում եմ տարբեր հարցերի մասն է խոսում, իսկ ինչ վերաբերում է մնացած մտահոգություններին, ամբողջությամբ կիսում եմ, այո, ունենք իրավիճակ առաջի ատյանը միայն եզրափակիչ մասն է հրապարակում, վերաքննիչակոռուպցիոնը ամբողջ դատական ակտը, որն իր մեջ ներառում է նաև դատանի պատճառաբանությունները առաջի ատյանների, այսինքն այն ինչ գտնում էին, որ որոշակի գաղտնիքի ներքո պետք է քողարկել, բացահայտվում է։ Նաև շատ մտահոգիչ է, որ հետագան չի պարզաբանվում, այսինքն մենք ունենք իրավիճակ, որ դատախազության կողմից ներկայացվեց այսինչ հայց, լավագույն դեպքում դատական իշխանության կայքը հրապարակման, որ այսինչ դատավորը վճիռ կայացրեց այսքան գումար բռնագանձելու, ու վերջ այդտեղից կտրվում է ինֆորմացիան, հետո որ գնում է ակտը բեկանվում է, նոր քննության ուղարկում, դրա մասին ինֆորմացիա չկա։ Կարծում եմ շատ անկեղծ ու ազնիվ չեն ամեն դեպքում նման հրապարակում անողները մեր հասարակության ու հանրության առջև։ Ես մի քիչ այլ տեսանկյունից խնդիրը ներկայացնեմ, տեսեք հանրային իրազեկվածությունը նշված գործերով արդյոք պետքա կարևորենք, թե պետքա չկարևորենք։ Տեսեք, մենք հիմի խոսում ենք հանրության իրազեկված լինելուց, բայց մյուս կողմին, նժարի մյուս կողմին անձն է ու անձի, չգիտեմ, այլ իրավունքները, անձի մասնավոր կյանք, բանկային գաղտնիք եւ այլն, եւ այնպես չի որ գործում է այդ անձի, օրինակ, որ ճիշտ է օրենքի տեսանկյունից կանխավարկած կապորինի գույք հապորինի լինելու եւ դրա հակառակը հիմնավորը, բայց հիմնարար իրավունքներ կան, որ ունեն պաշտպանության կարիք եւ պետքա պաշտպանվեն։ Տեսեք, ես հանրային ներառյալ դրամբաց դատական նիստերը, առհասարակ ես գործերի քննության հանրային լայն իրազեկվածությունը կամ հրապարակայնությունը ինքնին ճնշում է իթե իրավասու մարմնի թե դատարանների նկատմամբ
օրենքի կիրառման տեսանկյունից եւ երբ որ առերեսվում են իրավական խնդրի, որ պետք է ունենա հստակ լուծում, հենց այդ հանրային իրազեկվածությունը, որը որ ինքը ճնշող գործիք է ու գործում է այս պահին, մեծ հաշվով էական կաշկանդող է եւ ոնց որ թե փորձում էլ արդեն պրակտիկայում էլ նկատում ենք հենց այդ հանգամանքից կաշկանդվելով մեծ հաշվով օրենքին, այսպես ասեմ, օրենքի հետ չմեկտեղվող կամ էակպես հակասող օրինակ դիրքորոշումներ, մոտեցումներ ա ձեռք բերվում, հենց խնդիրը գալիս է իմ պնդման ընդեղից, որ այս գործերով արդեն իսկ հանրային հնչեղություն, հանրային լսելիություն են տվել, որը ի սկզբանե պետքա չլիներ, որովհետև միջամտությունը ամեն դեպքում անձի կյանքին, գույքային դրությանը, մասնավոր կյանքին, նրա ունեցվածքին, բանկային գաղտնիքին, որը ունեն պետական, այսինքն ունեն մեր օրենսդրությամբ ունեն պաշտպանված են։ Այդ պաշտպանվածության բացը հանգեցնում է նրան նաև որ պրակտիկայում այն նորմերը, որը որ պետքա հստակ մեկնաբանվեին մի կերպ, տարբեր մեկնաբանումներ են ստանում եւ իրականում այս խնդիրը մենակ երևի թե կարան գնահատեն հասկանան այն սուբյեկտները, որ առերեսվում է այս խնդրին։ Մի սովորական քաղաքացու համար միգուցե հաճելի է X կամ Y պաշտոնյայի կամ անձի դեմ ներկայացված պահանջը, բայց իրավական տեսանկյունից արդյոք մենք այդ ներկայացված պահանջը եւ այն միջամտությունը այդ անձի նկատմամբ դրանք հավասար են։ Իմ կարծիքով այդտեղ մենք որոշակի խնդիր ունենք, ամեն դեպքում պետքա դրանք բերել ինչ որ դաշտի, որը որ այս դեպքում հանրային իրազեկվածության օգտին ամբողջությամբ ծառայ։ Ինքն կարելի եզրակացնել, որ վերջնական արդյունքը երբ լինի, երբ ապացուցվի, որ դա իրապես ապօրինի ծագում ունեցող գույք է, նախկին պաշտոնյայի, առումով, դա արդեն հրապարակային դարձնել հանրությունը իրազեկված լինի, ոչ թե ամբողջ այդտեղ որևէ խնդիր երևի ոչ մեկս էլ չենք տեսնի, եթե վերջնարդյունքում օրինակ այդ արած արդյունքը ներկայացվեր, բնականաբար բոլորս էլ կիսենք մեծ հաշվով ոչ մեկ էլ խնդիր չի տեսնում ապօրինի շրջանառվող միջոցը պետության բալանս գալու, այսինքն խնդրում ենք խնդիր չենք տեսնում, խնդիրը process-ի մոտեցումների մեթոդաբանության մեջ է, այդ խնդիրների մեջ է եւ այն այդ միջդատական կամ դատական փուլում իրազեկվածությունը ինքը բերում է նույն իրավասու մարմնի ներկայացուցիչների կաշկանդում է որոշակի օրինահպատակ գործելավոճ դրսևորել, այսինքն ամեն դեպքում հանրային իրազեկվածությունը հանրության աչքին ոնց որ թե որոշակի տեսքով երևալը ավելի առավել է դարձնում այդ խնդիրը իրականում գործերի քննության օբյեկտիվության տեսանկյունից։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ։ Հիշեցնեմ մեդիա կենտրոնում տեղի ունեցավ քննարկում ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով իրավական բացերն ու անորոշությունները թեմայով մեր բանախոսներն էին Վարազդատ Ասատրյանը փաստաբան, Հարություն Հարությունյանը փաստաբան եւ Աննա Մելիքյանը իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության իրավական հարցերով փորձագետ։ Շնորհակալ եմ, հաջողություն։